Լցոնումներին ես արդեն ասացի, որ դրան ավելացնելու ոչինչ չկա։ Պարոն Սարդարյան, 2020 թվականին Cinemart ընկերության, քաղաքապետարանը Cinemart ընկերությանը ինչի համար է զուգանում։ Ես ճիշտ ասած մանրամասներից տեղյակ չեմ, որքանով որ ես գիտեմ, հաշվապահական սխալ էր եղել։ Զուգանքը կամ չգիտեմ, արգելանքը ինչ էր, ինչ էր գրել այդ արգելանքը կապված էր դրա հետ, ֆինանսական կարգավորվել է, ինքը որպես այդպեսին քննիլ են չէր։ Էլ եմ ասում հաշվապահական սխալի հետ եղել։ 2 տարի անց է, եթե չեմ սխալվում, դե գիտեք ինչ կա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ռուբեն Շահինյանը, որը Cinemart-ի 100% սեփականատերն է, այս սեփականատերն է, այլ աշխատանքով զբաղված, մասնավորապես Հանրային ընկերությունից անդրադառնալու է, ըստ էության Cinemart-ի գործունեությունը այդ շրջանում կասեցված է։ Այսինքն այն պահից սկսած, երբ Cinemart ընկերությունը ելի ակտիվացավ, իսկ Cinemart ընկերությունը հիշեցավ, ինքը պրոդյուսերական ընկերություն է, կազմակերպչական աշխատանքներ է իրականացնում, ինչը շատ ժամանակատարու աշխատակարգ գործա, այսինքն այն ժամ այն պահին, երբ անհրաժեշտություն առաջացավ ելի ակտիվացնել ընկերության գործունեությունը, բոլոր դիտիները ինչ-որ են դա խնդիր չկա։ Այսինքն հոկտեմբերին վճարվել է զուգանքը, նոյեմբեր ամսին 2022 թվականին արդեն շուրջ, եթե չեմ սխալվում, 2 միլիոն դրամ քաղաքապետարանը փոխանցել է, սկսել է նորից աշխատել։ Այսինքն դրա համար է վճարվել։ Այսինքն դա ամեն ինչ բաց ու թափանցիկ է դա։ Վճարվել է նրա համար, որ նորից կսկսեն աշխատել։ Վճարվել է այն միշտ վճարվում է միշտ այն, ինչ որ պայմանագրով, ինչ որ այս կամ այն պայմանագրով նախատեսված է։ Մենք 2020 թվականի կարգով Cinemart-ն չեմ, որ չեմ կարող ասել, որ համար ինչի համար է վճարվել։ Հետաքրքիր է, որ ամիջապես ընկերությունը այնպես է վստահությունը վերականգնել այդ վճարումից հետո, որ միանգամից այդպիսի մեծ նախագիծ կարողացել է քաղաքապետարանի հետ պայմանագիր կնքել ու իրականացնել։ Այդպիսի մեծ ընկերությունը կարողացել է իրականացնել ոչ թե որովհետև քաղաքապետարանն այդպես որոշել, այլ որովհետև ընկերությունը, որը 2008 թվականից ուշադրություն դարձեց, 2008 թվականից գործունեությունը ցավալել, այդ թվում նաև ԱԵՍ ոլորտում ունի միջազգային բավական լուրջ գործընկերներ, թե մատակարարներ, թե ծառայություններ մատուցողներ, որոնք ունեն նաև ամանորյալ լուսավորության փոխ եւ այլն։ Ենթադրում եմ, որ այդ ամեն ինչը հաշվի առնելով Երևանի քաղաքապետարանը դիմել է հենց Երևանը։